оставлять свои деньги, да, очень много чего можно увидеть. Что касается хачкаров, которые вы видите здесь, хачкары, вот эти плесени, там нет, это Мани? Мане. Ай, Мане. Ася, Бали. Найстер. Ани. Ай, Ани. Али Хоса. Ха? Mane. Ay, Mane. ¿Churta? ¿Por qué? Ani, ¿qué te nam? Rosela Gnenko. Artas Gnenko. Me ata kti. Tes Ani ktsuma duel gna. Jakob, ¿qué partes mane? ¿En qué te vete? Sar barçanak. Uzum. Ari bayda. Ari bayda. Բագրատ ունիների օրոք Հայաստան ներխուժած արաբական հրոսակները կողոպտել ու թալանել են վանական համալիրը, թեև հետագայում այն վերակառուցվել է ու պարսպապատվել, սակայն շատ ձեռագրեր ոչնչացվել կամ Mom, hi mom. Ինչի ու լոճում գոտը։ ¿Qué es eso? ¿Qué es eso? ¿Qué es
Ուր գնաց մանը։ Հել մի ժամ է ճանապարհում։ Մանեին մի հատ իր կային էլի։ Կանի։ Վայ, մանե։ Արի ստեղից վարի, ստեղից։ Հա, վարի։ Հա, հա։ Կանի։ Բայ։ Պասի։ Ան։ Բեր դիր այստեղ, բեր դիր այստեղ։ Այստեղ դիր։ Բայ, բացասնը, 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 բացասնը։ Ահա։ Մամայի, պապայի, ձեռներին։ Հա, շատ սիրուն։ Անի, հաջողություն տա։ Ել ասեցի, խնդրեցի դու ես դրա։ Դե աղոթեք, որ նկարեմ։ Աղոթեք, մանե, սենց հարա աղոթի։ Ատենսի։ Որ կսում ես, առողջանում ես, առողջ ջուրա։ Հետ է կլխին կսի, որ խելացի աղջիկ դարնա։ Լավ չը մրսի հանգար։ Այո, մի հատ գցի, ասա, որ այդտեղ կոպեկ են գցում, որ երազանք են պահում կատարվա, ու գնա գցի, հա? Արի, արի գնա կոպեկդ գցի։ Հեսա թող բոլորը գան։ Մանես։ Արի պատես։ Կլուխները ջարդեցիք։ Շատ համով ջուրա չէ այստեղի ջուրը։ Չէ, սառնա։ Սառնա։ Ոչ մրսեցիր։ Անհելը տեսել ես ինչ սիրուն խաչա սարի վրա։ Հենա։ Տեսնես մարդիկ ոնց են դա տեղադրել։ Դու կարող էիր անի բարձրանալ։ Ոչ, ես կարող էի Ասյա բարև, ձեզ հետ է անի մանե թիվին։ Ասյա մանե, ասյա բարև։ Լավ եմ, դու ոնց ես։ Ասյա ձեզ հետ է անի մանե թիվին։ Ան ուզում ես այնտեղ բարձրանալ։ Մանե, արի, մանե, արի։ Մանե, բարձրացեք։ Մանե, գնա դու էլ պապայի հետ բարձրացեք։ Անի։ Ուր գնացիր։
Հա, հա, հա։